Հայաստանը հանձնարարել է ժողովրդավարության խթանմանը, օրենքի գերակայության ամրապնդմանը կոռուպցիայի դեմ պայքարին, ասել է Ալեն Սիմոյանը, ազգային ժողովրդավարության ինստիտուտի Եվրասիայի տարածաշրջանային տնօրեն և Աբուզայի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Խորհրդարանի նախագահը նշել է, որ Հայաստանի իշխանությունների կողմից իրականացվող բարեփոխումները միտված են պետական մարմինների գործունեության թափանցիկության ու հաշվետվողականության բարձրացմանը։ Ալեն Սիմոյանը բարձր է գնահատել Ամերիկայի Միացյալ Նահանգների դերակատարումը մեր երկրի քաղաքական և տնտեսական կյանքում, կարևորել Միացյալ Նահանգների օժանդակությունը Հայաստանում իրականացվող ժողովրդաբարական համակարգային բարեփոխումներին։ Անդրադառնալով ազգային ժողովրդավարության ինստիտուտի գործունեությանը, ազգային ժողովի նախագահը կարևորել է կառույցի գրասենյակի վերաբացումը Հայաստանում և գոհունակության բարձրանագրել տարիների վեր հաստատված համագործակցության շրջանակում իրականացված համատեղ ծրագրերի արդյունավետությունը։ Ձեր դերը շատ կարևոր է մեր ծրագրերի իրականացման հարցում։ Շնորհակալ ենք արդյունավետ աշխատանքի և այն ժողովրդավար միջավայրի համար, որ այսօր տեսնում ենք Հայաստանում, նշել է Էվա Բուսսան։